Իմ սիրո փոխարեն հակառակություն արեցին ինձ, բայց ես իրենց համար աղոթք էի անում, ասում է Աստծո մարդը։ Այո, կարող է մարդիկ մեր սիրո փոխարեն, մեր լավ գործերի փոխարեն, մեր բարության փոխարեն չարություն անեն, բամբասեն մեզ, չարախոսեն, վատ բաներ խոսեն, ծաղրեն մեզ եւ այլն։ Բայց Աստծո մարդը աղոթք էր անում։ Հրավիրում եմ, որ աղոթենք այդպիսի մարդկանց համար, ինչպես որ Աստված ինքն է ուզում։ Հայր, գալիս ենք քո առաջ քո որդու Հիսուսի անունով եւ խնդրում ենք, ներիր այդ մարդկանց, ինչպես դու Հիսուս Քրիստոս խաչի վրա գամված աղաղակեցիր Հորը, որ ների նրանց, ով որ քեզ խաչել են, որտեւ չեն հասկանում, թե ինչ են անում, նույնը մենք ենք խնդրում, ներես նրանց, Տեր, եւ իրենց չար գործերի փոխարեն չարը մի հատուցիր իրենց։ Թեեւ վրեժխնդիրը դու ես, Տեր, դու գիտես, բայց խնդրում ենք ապաշխարություն իրենց համար, որ չկորսվեն եւ չարիքի չհանդիպեն, Տեր։ Եւ այն բոլոր անեծքների եւ այն բոլոր չարախոսությունների եւ մեր անունը պախարակելու համար, որ մեր մասին խոսում են, մենք խնդրում ենք, որ դա փոխարեն մեզ օրհնես, Տեր, բարիք անես մեզ, ուրախացնես մեզ, հաջողություն տաս մեզ, Աստված բարի։ Եւ օգնիր մեզ, խնդրում եմ, որ մեր սիրտը չչարացնենք այդ մարդկանց նկատմամբ, եւ օգնիր մեզ, որ չարին չարով չհատուցենք, այլ մենք քո նման լինենք, Տեր Հիսուս, ինչպես որ Տեր քո նկատմամբ չարը կամեցողներին եւ խոսացողներին եւ չար գործեր անողներին դու սիրեցիր եւ ներեցիր։ Օգնիր, որ մենք էլ նույն կերպով վարվենք, ինչպես որ դու։ Փառք քեզ հավիտյան։ Ամեն։